Մհեր Բաղդասարյանի տետ-ա-տետ նախագծի ամանորյա հաղորդման շրջանակներում հյուրընկալվել են երգչուհի Լիլուն ու նրա ամուսինը Արկադի Վարդանյանը։ Հաղորդման ընթացքում խոսելով իրենց առաջին հանդիպման մասին Արկադին նշել է հետևյալը. 19 տարի առաջ էր, այո, այդքան գիտենք իրար, արդեն 19 տարի է։ Առաջին անգամ տեսա Լիլուին, բեմում շատ սիրուն երգ ուներ, հիմա անունը չեմ հիշի, այդ երգը երգելուց հայացքներով փոխանակվեցինք ու մի կրակ բռնեց։ Երգչուհին իր հերթին կիսվեց առաջին տպավորություններով, Արկադին աշխատում էր անվտանգություն, բավականին ամրակազմ էր և մի անգամից գրավեց իմ ուշադրությունը, բայց տես չէի մտածում, որ ինչ-որ բան կստացվի։ Հետաքրքիր զգացողություններ կան, մենք այո, սկզբում հայացքներով էինք փոխանակում, հետո փոխվեց ամեն ինչ, ասել է Լիլուն։ Զույգի պատմությունը գեղեցիկ սկիզբ է ունեցել, բայց կարճ է տևել, բանն այն է, որ Արկադին կայացրել է Ղազախստան մեկնելու որոշում և այդ մասին հայտնել է Լիլուին։ Պատկերացնում ենք, մենք սիրահարված շրջանում ենք, իսկ Արկադին էլ երիտասարդ ու արյունը մեջը եռում էր հերիքչի, այնտեղ ընկերուհի ունի։ Մի հատ էլ Ղազախստանում աղջիկ կար, ու մոտ պետք է գնալ, ու եկավ ինձ ասաց, որ մի աղջիկ կա, որ սպասում է, պետք է գնա, ես էլ ասեցի դե քեզ բարի ճանապարհ, հասնես տեղ, զանգի, անհանգիստ եմ, ու մենք էլ երբեք չհանդիպեցինք, մինչև անցավ մի քանի տարի, անկեղծ ու հումորով պատմել է երգչուհին։ Լիլուն նաև պատմել է տարիները հետո կրկին ամուսնու հետ հանդիպան մասին, որը ճակատագրական եղավ։ Արդեն երգչուհու Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելուց հետո էր, երբ Լիլուն արդեն որդի ուներ և որոշել էր փակել իր անձնական կյանքի հերթն ու զբաղվել որդու դաստիարակությամբ։ Ես տեղափոխվել էի Միացյալ Նահանգներ, մայրիկից մոտ մենակեի, Արկադին գրեց ինձ, ասաց, որ եթե օգնության կարիք ունենամ, իրեն ասեմ։ Միառիթով գրեցի, հանդիպեցինք, էլի երկուսս էլ չէինք մտածում միասին լինելու մասին։ Ժամանակ անցավ ու ամեն ինչ լրջացավ։ Ես այս որոշումը կայացրել եմ Ռոբի համար, Արկադին ամենասկզբից ասել է, որ ինքն է Ռոբի հայրը և վերջ։ Մհերը նաև փորձել է հասկանալ Արկադի ընտանիքի արձագանքը, այն փաստին, որ Լիլուն ամուսնալուծվել է և որդի ունի։ Գիտես, շատ արձագանքներ եղան, ընկերներիս կողմից ու նույնիսկ հիմա շատ ընկերներ իմ կողքին չեն, իմ կամքով, որովհետև մարդկանց մոտ հակասում էր այդ հասկացողությունը, ամուսնացած բաժանված, բայց ինձ համար կարևորն այն է, որ ես գտա իմ իրական սիրո։ Ծնողներիցս մայրս էր դեմ, բայց երբ հասկացա, որ ես կատարել եմ իմ ընտրությունը ու վերջ, դա է, ընդունեց այնպես, ինչպես որ կա, պատմել է Արկադին։ Զույգը նաև հավելեց, որ իրենց ընտանիքը լիարժեք է, ներդաշնակ ու շատ երջանիկ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։